10 տարի առաջ 2007 թվականի հունվարի 19-ին Ստամբուլի կենտրոնում Ագոստ Հերթի խմբագրատանը հարակից տարածքում սպանվում է հրանդինքը։ Այն Թուրքիայի Հանրապետության և հասարակության մի մասի պատասխանն էր սեփական անցյալի հետ հաշտվելու առաջարկին։ Օրորտարանի մեջ իրենցսի որա երես փոխաններուն, եթե արնեիք այդ ժողովուրդը և ոսկի օտանավներով դանեիք, ուրիշ թե վերցնեիք, նույնն էր ծերրածը։ Ասի ցեղասպանություն էր, որովհետև ժողովուրդը իր արմադեն գդրեցի։ Հրանդինքը ծնվել է 1954 թվականի սեպտեմբերի 15-ին Մալաթիայում։ Վաղ մանկությունից նրա դաստիարակությունը ստանձնում է պապը, իսկ Ստամբուլ տեղափոխվելուց հետո, երբ նրա ծնողներն ամուսնալուծվում են, Դինքը հայտնվում է հայկական մանկատանը, որտեղ էլ հանդիպում է իր ապագա կնոջը Ռաքելին։ Վաղ տարիքից իր համարձակությամբ ու քաջությամբ հայտնի Դինքը 1996 թվականին սկսում է հայերեն և թուրքերեն հրատարակել Ագոստ Պարբերականը, որի հիմնական նպատակը Թուրքիայի հասարակությանը ներքին խնդիրների մասին տեղեկացնելն էր։ Այդ մարդկային իրավունքներու մեջ ամենեն կարևոր կատեգորիները մեկը չիտնալու իրավունքն է։ Եվ ասեմ ձեզի, որ Թուրքիո ժողովուրդը իրականությունը չի գիտեր։ Ինչ որ գիտե, անի կպաշտպանի։ Անշուշտ կան անոնց մեջ կարևոր զանգվածներ, որ իրականությունը գիտեն, և այդ իրենց իրականությունը, որպեսզի իրենց ժողովուրդը չգիտնա, անոր վրա ջնշում կպանիցնեն։ 2004 թվականի փետրվարին տպագրվում է Ագոստի առավել ազդեցիկ հոդվածներից մեկը։ Ըստ հոդվածի հեղինակ Ռիփսի Մեգազալյանի, Թուրքիայի առաջին կինոթաճուն Սաբինա Գյոքսենը հայ որբ է եղել, ում որդեգրել են 1915 թվականից հետո։ Այս ժամանակից ի վեր Դինքը պարբերաբար ենթարկվում է սպառնալիքների, հետապնդումների թուրք ազգայնականների կողմից, հաճախակի հարկադրված լինելով այցելել ոստիկանական բաժանմունքներ։ Դինքը հաճախ անդրադառնում է հայկական հարցի, հայոց ցեղասպանության ընդունման անհրաժեշտության խնդիրը, ինչը կնպաստեր հայ-թուրքական երկխոսությանը։ Հակառակ սպառնալիքներին և քրեական գործերին համարձակ խմբագիրը հրաժարվում է լքել Թուրքիան։ Դիրքը սկսում է չթաքցնել իր հայ լինելը, պնդելով, որ դրանով հանդերձ թուրք հասարակության մի մասնիկն է։ Եթե պանմը բիդի ըլլա ճանաչման մասին, եթե պանմը բիդի ըլլա, այդ էյական պանը բիդի ըլլա այդ երկրի մեջ են բիդի էլ, երկրին մեջ են ժողովրդավարական շարժում են բիդի էլլա։ Եվ ես կսեմ, որ ամեն հայ, որ գոգնե Թուրքիո մեջ այս ժողովրդավարական շարժումին, իրականության մեջ օգնած կլա հայ աշխարհին աբակային։ Համաձայն պաշտոնական վարկածի մարդասպանն այն ժամանակ 17-ամյա Օղյուն Սալմաստն էր, որը ձերբակալվում է և ընդունում է իր մեղքը։ Դատարանը որևէ կապ չի գտնում Սալմաստի և որևէ կազմակերպության, մասնավորապես Էրգենիկոնի միջև։ 5 տարի տևած դատավարությունից հետո մինչև այսօր Դինքի հարազատներն ու ընկերները բողոքի ցույցեր են կազմակերպում, պահանջելով վերաքննել քրեական գործը։ Այդուհանդերձ Դինքը փոխեց Թուրքիան։ Նրա մահվան հաջորդ օրը հազարավոր թուրքեր ու հայեր մոմերով, ծաղիկներով ու Դինքի լուսանկարներով շարժվեցին կենտրոնական Թաքսիմ հրապարակից մինչև սպանության վայրը։ Ձեռքներին պահած՝ «Մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս Հրանդինք ենք» գրության պաստառներ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։